Նորա կոչիկներ, մենք իրար հետ ամեն օր հանդիպում ենք, զրույց ենք ունենեմ, ես բազմիցս ասել եմ, մենք ինչի համար ենք, զինվորը ինչի համար է, մեր հայրենիքը պաշտպանելու, մեր դիմաց կանգնած, մեր կողքերը կանգնած, ծնողներին պաշտպանելու համար. Ես ցանկանում եմ ձեզ բարի ծառայություն, առողջություն, բարի վերադարձ դեպի ընտանիք, որ բոլորի ծնողները ուրախանան ձեր վերադարձով, որտեղ յուրաքանչյուր ծնող ուրախանում է, երբ իր տղան բանակից տուն է գալիս։ Շնորհավորում եմ երդման արարողության համար։